Նրանք կարծես սիրում են իրար, գաղտնի հանդիպում են։ Մինչև նշանի հետ չխոսեմ, ոչինչ չեմ կարող ասել։ Չեմ հավատում։ Հեսա Ռոմեոն ա գրել։ Զարմանում եմ, որ մինչև այսօր ոչ մի բան չես կարողացել իմանալ։ Չէ, ասկո այդքան նման չի։ Ուր ենք գնում։ Հեսա կհասկանանք։ Երեք նամակ Բելլայից, երկուշաբթի օրը, Armenia TV-ի եթերում։